Երևան խորհրդի գործիքներից մեկը երեք անգամ ժամանակ բավականին մանրամասը հաստերով նշեց, որ բոլոր այն պետություններում, որտեղ պարլամենտը ընդունել է հռչակագիր անկախության մասին, այդ պագանավորները դիտում են որպես հիմնադիր հայրեր այդ պետության համար. Ես էլ ավելացնում եմ, որ բոլոր նրանք, ովքեր այդ հիմնադիր հայրերի կարգավիճակ ունեն, պետք է որ սկզբունքորեն բացախնդրորեն հետևեն, որ այդ հռչակագիրը իրականացվի եւ թույլ չտան, որ որևէ մեկը հանկարծ շեղվի հռչակագրում առանձնացված արձանագրված դրույթներից։ Եվ ճիշտացած ես հենց այդ մոտեցումներով եմ մոտենում այս ամբիոնին, որը շատ բարձր եմ գնահատում, եւ եթե գերագույն խորհուրդը ընդամենը միայն այս մեկ փաստաթուղթ ընդուներ, նա կմնար պատմության մեջ որպես պետական հիմնադիր, պետականաստեղծ մարմին։ Գիտեք, տարբեր գումարումների պատգամավոր եմ եղել, ասեմ, որ ամենաժողովրդավարական ընթացքում ընդունված փաստաթուղթը դա եղել է հռչակագիրը։ Եթե հիշում եք, արգելի պատգամավորներ, ունեինք խորհրդարանական ժամ այդպիսի հեռուստացրագիր գերագույն խորհրդի ուներ, և գրեթե 4 անգամ ուղիղ եթերով մենք խոսել ենք հռչակագրի մասին, կարևոր էր, որ կար նաև ուղիղ հեռախոսակ կապ քաղաքացիների հետ, ովքեր որ մասնակցում էին հռչակագրի բովանդակության կազմմանը։ Հիշում եմ նույնիսկ, որ մի անգամ էլ հեռուստափոխկանչ այցարարտով կազմակերպեցին։ Եվ բացառապես ժողովրդի, քաղաքացու դիտողություններով, ձևակերպումներով, եզրույթներով ընդունեց այս հռչակագիրը։ Իսկապես պրկված է այս պահին, ես պրկված եմ ակասությունները, որովհետև այն, ինչ այսօր կատարվում է մեզ հետ, մայր օրենքի մասին նոր ընդունված, չգիտեմ, այդպես են հայտարարել, նոր մայր օրենքն ընդունում, և նրա բովանդակությունը այսօր քննարկվում է ճշնամու հետ։ Եվ գիտեք, ճշտամիներ, մատ թափկալով ասում է, այ դուք պրեամբուլայում հռչակագրի ունեք կետ, որը վերաբերում է Արցախին, այ պիտի անպայման հանեք։ Չնայած այս 2/3 կետում հռչակագրի ասված է, որ բոլոր փաստաթղթերը այդ թվում նաև սահմանադրությունը սնվում են հռչակագրի դրույթներում։ Գիտեք, ասում է, դուք ունեք 11/3 կետ, ճշտամին, որտեղ խոսում է ցեղասպանության մասին, չտեսնեմ հանկարծ, որ նոր սահմանադրության մեջ նման ձևակերպում լինի։ Դրանից օգտվելով իշխանության ինչ-որ ներկայացուցիչ լկտիորեն հայտարարում է, որ իսկապես եկեք տեսնենք, իսկապես 1.5 միլիոն մարդ է ցեղասպանության ենթարկվել, եթե ապա դրած անձնագրային տվյալները բնակության ասցեն։ Նույնիսկ ցեղասպանը նման լկտիություն, անբարոյականություն այդքան չի արտահայտվել այդ կերպ, ինչպես իշխանության ներկայացուցիչը։ Այո, մենք գերագույն խորհրդի պատգամավորներ, որպես հիմնադիր հայրեր պարտավոր ենք խոսել, պայքարել, դուրս շպրտել մարդկանց, ովքեր որ անտեսում են հռչակագրի դրույթները։ Գիտեք, մենք ունենք կետ, 5/4 կետն է, որը վերաբերում է տարածքային ամբողջականությանը եւ անվտանգությանը։ Տարածքային ամբողջականության հետ կապված այսօր ինչ է ասվում։ Ասում է, գրում են քաղաքացին այն դեպքում, որ թուրքը ստամին ասում է, որ 200 կիլոմետր մտել է մեր տարածք, 31 համայնք վերցրել է իր հսկողության տակ, ասում է, իմ տարածքը սկսվում է այդտեղից, որտեղ կանգնած է իմ զինվորը, և չկա համարժեք պատասխան, ասում ենք, մենք գնում ենք խաղաղությանը, եղբայր այդպես չեն գնում խաղաղության, մենք այս տարածաշրջանում այսօր օրվա իշխանությունը վերածել է մեզ շատ ներողություն, անբարոյական մի կնոջ, որ ովքեր այստեղ շահեր ունեն, կլինի դաշտակից, թե ճշնամի օգտագործում են դա։ Հռչակագիրը ուրիշ բան է ասում։ Վերջապես հռչակագրի առաջի կետում կա, որ գերագույն խորհուրդը հռչակագիրը ընդունում է պետության սիմվոլները՝ օրհներգ, զինանշան և դրոշ։ Գիտեք, էլի բավականին լավ քննարկում եղավ օրհներգի հետ կապված, հիշում եք, չէ՞, բնագիրը, մեր հայրենիք, դժվար, անտեր, մեր ճշտամուս ոտնակող, շատ քիչ խմբագրական, բայց կարևորագույն աշխատանք կատարվեց, ասացինք, մեր հայրենիք ազատ անկախ, որ ապրում է դարեդար։ Հետո եկավ իշխանությունը, ասես, չէ, մենք ինչ գործ ունենք ազատ անկախ լինել եւ դարեդար ապրել։ Մենք պիտի լինենք թշվառ անտեր եւ ճշտամուծ ոտնակող։ Դրան գումարած պետք է գլխատված Արցախով պետք է լինենք։ Պետականության արժանապատվությամբ գլխատման պետք է լինենք, ինչ այսօրը։ Հռչակագիրը ուրիշ բան էր ասում, ժողովուրդը։ Գերագույն խորհրդի արգելի պատգամավորներ, ձեզանից որևէ մեկ պատկերացնել, որ այսօր մենք ունենայինք պարլամենտական պետական կառավարման համակարգ ունենալով անդերց ազգային ժողովի նախագահ, որը կարող է մեր բոլորի հարկերի աշխին վարչատրող թինապաներին հրահանգել, որպեսզի բռնեն նրա թևերը, իսկ ինքը թքի այդ
քաղաքացու վրա, ում վարկերով, ում հարկերով ինքը վարձատրվում է։ Ներողություն եմ խնդրում, մեր Գերագույն խորհրդի ղեկավարները իրենցից ներողություն եմ խնդրում, եթե տեսականորեն բացառում եմ, որովհետև Գերագույն խորհրդը կթքեր այդ ղեկավարի երեսը և դուրս կշպրտեր առնվազը, ինչը ցավոք չարաճ այս պարլամենտը, այս ազգային ժողովը։ Կամ որևէ մեկ կենթարկեր, հիշում եք, մենք ունենք 6-րդ կետ, որը վերաբերում է մեր անվտանգությանը։ Մենք չպտաղ բանակ ունենք, հզոր բանակ, տեղին է իշել գեներալ Լեբեդը, մի անգամ Մոսկվայում բավականին ներկայացուցչական միջոցառման ժամանակ, ոտնկայս ասեց, ես խոնարհում եմ այ հերոս զինվորի առջև, որը պատերազմը սկսեց մի տանկով, հիշում եք, չէ, որ խորհրդային միությունը գնաց այստեղից, այսպես ասենք, ամբողջ ռազմական բազաները Ադրբեջանում էին, բոլորը մնաց նրանց։ Մենք մի տանկով սկսեցինք և ինչպես Լեբեդներ ասում, 34-ով ավարտեցինք։ Տարբեր թվեր են ասում, բայց 34-ը ասա։ Այն Շամիլ Բասաև կարա, որ ինչ-որ բաներ պետք իրականացներ Արաֆայում, Կովկասում, ասես չեմ կարող, որտեղ կողքից չկա հայ հերոս զինվորը։ Մենք հերոս էինք, բայց այսօր ստացվեց այնպես, որ դարձել ենք անկյալ ենք դարձել, իմպոտենտ, որովհետև ես փաստը ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որովհետև 44-ը պատերազմի բունկերում ոչ թե այն մահապարտ գեներալներն էին, որոնք ապահովել էին աղթանակը, այն նախագահներն էին այդ բունկերում, ովքեր կարողացին ապահովել այդ աղթանակը։ Այդ բունկերում կենտրոնական վահանակի առաջ նստած էր Նիկոլ Փաշինյանի տիկինը և մարդիկ, ովքեր ժամանակին բանակից փախել էին։ Եվ ձեր որևէ մեկի մտքով կասներ, որ մարդ, որը ամենամեծ թշնամություն է գործել բանակի նկատմամբ, ես հիշում եմ 99 թիվ ապրիլ, որը ինչ-որ լինելով մի թերթի խմբագիր, Վազգեն Սարգսյանի նկարը գրոտեսկային ծառանկարով տպել էր թերթին և ասում էր, սիրելի մայրեր, իմացեք, ձեզ կշնորհավոր են տոնական օրերի արդիվ ձեր որդիների դիակներով, հիշում եք, չէ՞ դա։ Եվ որևէ մեկը ձեզանից կարող էր մտածել, որ նա կարող է երբևէ դառնալ Գերագույն գլխավոր հրամանատար, դարձավ և մենք որ այսօրին ենք ասել։ Չեմ ուզում երկարացնել, բայց պետք է հիշեցնեմ, երբ Խորենացին գրում էր իր ողբը, շատ իմաստուն մարդ էր, արդեն առաջի դարից մինչև 3-րդ դար 300 000 քառակուսի կիլոմետրից կես համարը զիջել էինք, ինքը ինչ էր ասում, արդեն խոսում էր այն ժողովուրդ թագավորների մասին, իշխանատենչ, ագա իշխանավորների մասին։ Հետագայում նրան ցիտեցին մյուս մեծերը, Չարենցը իր, հա, պատմության քառուղիներով, Թումայանին, Նամակի Իսահակյանին, Նժդե Անդրանիկ, վերջապես Դերենիկ Դեմիրճյանի հայը, որտեղ պարզ բոլորը արձանագրում են, հայ ժողովուրդ, հայ մարդ, չես պարտվել թշնամուն, դու պարտվել ես քո ներսի թշնամուն, Նժդե ասաց քո ներսի տականքին, եկեք խոստովանենք, որ այդպես է։ Եվ այսօրվա պարտությունը դա է։ Եվ եթե իսկապես այդ հանձնաժողով են ձևավորել քննիչ, որ պետք է ուսումնասիրի 44-ը պատերազմը, եթե համարձակություն ունենա ընդեղ ճշտի, վերլուծի, թե ինչով էր զբաղված այդ բունկերում, այդ բանակից փախածները և իր տիկինը, ամեն ինչ տեղը կլինի, պատրաստ եմ գնալ այդ մասին ավելի մանրամասը խոհանոց մասին, բայց չեն անի, որովհետև բռնապետական, ոստիկանապետական համակարգ է ձևավորվել Հայաստանում, ավարտում եմ խոսքս։ Այդ որ ասում են մեր հերոսական անցած հավուսերտը մեր աղթանակները բացառություններ են եղել, բայց կա մի աղթանակ, որը կարծում եմ պատմության մեջ ռազմական արվեստին չկա այդպիսի նմուշ, դա Սարդարաբադն է։ Սարդարաբադ, երբ հիշում եք, ցեղասպանված ժողովուրդ, փախած ժողովուրդ, ընկճված ժողովուրդ, մեկ էլ այդպես մի հատ Արամ Մանուկյան իր թիմով եկեղեցին, որը հրովարտակ արձակեց և բոլոր զանգերը հնչեցին, ժողովուրդը հավաքվեց դավաճաներին, դասալիքների փողոցում գնդակահարում էին, ժողովուրդը հավաքվեց, որ ասում եմ, պատմության մեջ նախադեպը չունեցող, կամ գուցե եկա, ես չգիտեմ, բայց ճշտամին երեք ուղությամբ Բաշաբարա, Ղարաքիլիսա, Բաշաբարան, Սարդարաբադ, կանոնավոր բանակը ծնկ եկավ, փախավ, մենք այդ ենք, ես այդ որսությանը հավատում եմ, եւ կարծում եմ այսօր պետք է Արամ Մանուկյան ցավոք եկեղեցու նկատմամբ իշխանությունը եկեղեցին դիտում է որպես իր դասակարգային և դարավոր թշնամին, որը թույլ չի տալիս համախմբել ժողովրդին։ Հավատում եմ, որպես նաև այդ Գերագույն խորհրդում ընդունած, քվեարկած այդ փառահեղ պետականաստեղծ հռչակագրի մասնակից, հավատում եմ, որ մենք կան, և Գերագույն խորհրդի պատգամավոր ներկոչ եմ անում, բոլորի շատ բարոյական իրավունք դուք ունեք արգելիներս, տեր կանգնեք հռչակագրին, և նրանք, ովքեր չեն ենթարկում և թշնամու պարտադրանքով ուզում են փոխել ցավանդրությունը, ի դեպ ասեմ, այսօր նոր քիչ առաջ ով էր մի բան ցույց տվեց, Գառնիկ Իսաբուլյան,
ինչ հրճակ գրի որ կա հրճակ գրի շնորհավորանքի հետ կապված, ասելա դե գիտեք ոչ մի կապ չունի բանը հրճակագիրը բանի հետ, սահմանադրության հետ, բացառիկ տգիտություն, եթե չասեմ բացառիկ անբարոյականություն, 12-րդ կետը թող կարդան, տեսնեն որ ամբողջ օրենսդրական դաշտը եւ առաջին հերթին սահմանադրությունը սնվում է հրճակագրով։ Շնորհավորանքի խոսք դժվարանում եմ ասել, բայց հիշում եմ այդ օրերի մեր ոգևորությունը, այդ օրերի մեր պաֆասկը, որը ոմանք դիտում էին ռոմանտիզմ, ոնց կարող էր այս գերագույն խորհրդի վրա այդպես պատասխանատվություն վերցնել, որ կարողանա հզոր պետություն կառուցել, եւ մենք գնում էինք այդ ուղությամբ։ Վստահ եմ, մեր գենը առողջ է, ունենանք այն թիմը, այն մարդիկ, ովքեր կասեն մենք արժանապատիվ ժողովուրդ ենք, արժանապատիվ ազգ ենք եւ տեր ենք կազմում մեր հրճակագրի եւ մեր պետության պետականության։ Շնորհակալ եմ։